համարակալմամբ դիմացը, որ ուներ սալահատակ, ուզում ենք բարձենք շարունակվում է, թե չէ, եւ ընդհանրապես իր ներքին կառուցվածքը անելիքները չեն ավարտել, էլի կշարունակենք, բայց երևի ուշ։ Հետո էլի մի ուրիշ քնքի բարձելու համար եւ ճարտարապետին ապել եւ նաեւ մեզ դիտականորեն բարձի հատակին կողմում մի հատ հետախոզա հոր ամբողջությամբ այս տարածքը ինչ որ խճաքարային բանով է լիցքով է լցված։ Մի քար, որ նա հարիստի քարը, ու այդտեղ ավարտվում է, ոնց որ դրած է հենց կտրաշ հայերի վրա։ Մի ուրիշ հետախուզահոր պատրաստվում ենք ներքուս տանել։ Այստեղ պիտի պարզենք եւ շերտագրություն, եւ էլի ներքուստ ինչ ապատակում։ Հաջորդը, որ մեր ամենա անհանգստացող ու հետաքրքիր տեղն է, ես այդ մուտքն է։ Մուտքի հատվածը սկզբում ուրվագծվեց այս մասը, մտածեցինք, որ հենց բանը էտ է, բայց նկատում ենք, որ փռվածքը շատ ասիմետրիկ է, պետք է բանանել։ Կամաց-կամաց բացեց դա, ու հիմա իրանով առաջ ենք գնում։ Շատ դժվար էր այս մասը, բետոն էր ու շատ խորը, 70 սանտիմետր, մենք բետոն մի կերպ ենք շարունակությունը էլի վնասված է, կարող է սալահատակների տակը գտնենք էլի։ Մինչև փոսորակը քորելը, այս տարածքը հողաշերտից ազատեցինք, բացվեցին սալահատակները, որը ըստ երևույթին ուշ շրջանում է սալահատակը։ Այս հատվածը պայմանական պալատակը որ դա բացվեց, մենք դա այտենց թողեցինք, մտածում ենք քիվավան, բայց այսքան ցածր ինչ քի պիտի լինի, ու այս կողմից լավը աղբենք հեռացրել, բարենք ունի մաստով, ու հասանք արդեն քարսխին, այդ սենյակը լավը ամբողջացած, սրա նշանակությունն էլ դեռ չենք կարող ասենք, մտածում ենք կամ կրակ վառելու ինչ որ տեղ, բայց ոչ տիսակ կամ ավազան։ Այս որմնախարիսկը, որը այդքան է շարունակվում, էլի։ Այստեղ էլ մի հատ աղացի քարակ, ձիթանի քարա, թե ինչա, ձիթանի համար փոքր է։ Նորից էլի ուշ շրջանի 16-17-րդ դարի թոնիներ համատարած իրանք հատվում են, էլի։ Հիմա այս մասը կհարթեցնենք, արդեն պատկերը այս քանի երևի ամբողջանա։ Հապել ենք պատից արտաքին մինչև խարիսկ և երկրորդ խարիսկից, այս պատը շատ համապատասխան է 465-465, հիմա փորձում ենք մյուս արտաքին կողմը գտնել, բայց չգիտենք էլ ինչա թե չէ։ Համարյա ամբողջական մի հատ ծափ են ասում, ոչ կարասա, ոչ կճուճա, միջարկյան էլի մթերք պահպանելու ամանա։ Եվ էլի շատ ուշ ժամանակի գավ ունենք հատ շատ էլի այս հետաքրքիր բանա, թնդանոթի արդ։ Հավականին ծանր է, ոյ, ես մի ձեռքով դժվարանում եմ։ Կարելի է ես վերցնեմ։ Մի հատ էլ փոքր ունենք ավելի։ Վերցրած ջան։ Ոյ։ Ես արդեն նվացված խեթերենը տոպրակներով առանձնացված է, արդեն կլասիֆիկացիա արել ենք։ Այդ մեզ հետ կտանենք քաղաք, հետագա ուսումնասիրության բանը։ Մյուս մասը արդեն վիճակագրական բանի համար հաշվառել ենք, բան կթողնենք, կթաղենք այստեղ ինչ-որ մի բան։ Մյուսները ներկան կմիանան սենց հերթով։ Այս քարը գտնվել է վեցշարանի պարսպի մոտից, բայց գրության ձևից ավելի ուշ շրջանի գիրա։ Խոսքը այս սրա մասին է։
խաչով ձևավորված էլի փոքրիկ խաչեր, այս վերևինը կարդացվում է թալնա, մյուսները արդեն չի ընթերցվում մյուս տողերը, ու ինքը երկու բանից բաղկացած արձանագրությունը, և այն մյուսն էլ էլի պարսպի մոտից գտնվելա, բայց էլի ու շրջանի նմուշներ են էլ է շատ բնորոշ ու երբ որ ես չնարակը սկսում է համատարած կիրարվել։ Եստեղ լվանում եք, հա, նորից տեղաք։ Լվանում ենք, հետո ես սրանք դասակարգելու եմ, որինակ ասենք տանքը, առանձին, խուպը, առանձին, պարասի շուրտ կամ չգիտեմ էլի, ուղակի ստատիստիկա կանենք ու պահենք արդեն ստեղ։ Այսինքն ինչ կա, բան ենք անում էլի, քաղում ենք ինֆորմացիան ինչ հողից լուրս է գալիս։